Պետբյուջեից մոտ 117 միլիարդ դրամ 2023-ին Հայաստանի ճանապարհային ցանցը բարելավելու համար։ Այդ թվում 45 միլիարդ կհատկացվի պետական նշանակության ճանապարհների հիմնանորոգման համար։ Այս պահին մշակված է մոտ 950 կիլոմետր ճանապարհի հիմնանորոգման նախագիծ, որից շուրջ 428 արդեն իսկ կգված պայմանագրեր են եւ առաջիկայում շուրջ 50-60 կիլոմետրերի շինարարության մրցույթներ կայտարարենք եւ կունենանք շուրջ 500 կիլոմետրերի պայմանագիր։ Եթե մեր կապալարուները հնարավորություն ունենան այդ իրենց ստանձնած պայմանագրի համաձայն իրականացնեն իրենց աշխատանքները, ապա պետությունը լրացուցիչ կարծում եմ ֆինանսավորում կհատկացնի եւ ամբողջությամբ մենք 500 կիլոմետր կիրականացնենք։ Տարին կարևոր է նաև հյուսիս հարավ ճանապարհի կառուցման տեսանկյունից։ Այս տարի ավարտական տեսք կունենան Լանջիկը Գյումրի հատվածի երթևեկելի բոլոր 4 գոտիները։ Հարավում տրանս 4-ում Սիսիան-Քաջարան հատվածի շինարարության համար հայտարարվել է միջազգային բաց մրցույթի նախավորակավորման փուլը։ Քաջարանում նախատեսվող թունելի նախագիծն արդեն կա, որն անցել է համալիր փորձաքննություն։ Այժմ դիտարկում ենք ֆինանսավորման աղբյուրները եւ շինարարության մրցութային գործընթացք իրականացնենք, իսկ ամենահարավում Քաջարան թունելից դեպի Ագարակի հատվածում շուրջ 32 կիլոմետրի հատվածը արդեն շինարարության մրցույթը կայացել է, ունենք մասնակիցներ, այժմ իսկ ամփոփման փուլումը։ Կարծում եմ այդ հատվածում մենք այս տարի շինարարությունը կմեկնարկենք, փաստացի արդեն մենք հուսիս հարավը ամենահարավից արդեն կսկսենք կառուցել։ Ըստ Գորավետիսյանի, շուրջ 10 տարի արտաշատից Սիսիան ձգվող հատվածում հիմնանորոգման աշխատանքներ չէին իրականացվել։ 4 տարի է ճանապարհը հատված-հատված նորոգում են, մինչև տարեվերջ աշխատանքի 90%-ը կավարտեն, հավաստիացնում է ճանապարհային դեպարտամենտի գործադիր տնօրենը։ Ըստ ոլորտի պատասխանատուի 2023 թվականին կսկսեն նաև հյուսիս հարավի աշտարակից Թալին ճանապարհահատվածի շինարարությունը։ Աշտարակ Թալին հատվածում 2 կտոր ունենք, 8 կիլոմետր մետր Ագարակի հնագիտական հատվածի շրջանցող է եւ Աշտարակ Թալի 34 կիլոմետր հատվածը։ Ագարակ հատվածը արդեն շինարարություն ամփոփվել է, շինարարի հետ ունենք պայմանագիր, շուտով կարծում եմ շինարարության մեկնարկը կտանք եւ շինարարությունը կմեկնարկի այդ հատվածում, իսկ 34 կիլոմետրում արդեն շինարական մրցույթը հայտարարվել է, արդեն իսկ ունենք առաջարկություններ։ Գորավետիսյանի խոսքով պետբյուջեով իրականացվող ճանապարհաշինական ծրագրերին մասնակցող որոշ տեղական ընկերություններ ամբողջությամբ չեն իրականացնում իրենց պարտավորությունները։ 2022-ին շինարարությունը ժամանակին չավարտած բազմաթիվ ընկերություններ դուշտ ուղանկներ են կրել, որպեսզի շինարարներն ավելի զգոն լինեն պատասխանատու գերատեսչությունն այս տարի նախատեսում է բարձրացնել տուժերի սահմանաչափը։ Շուրջ 950 կիլոմետր ճանապարհաշինարարական նախագծերից 330-ը միջպետական, 344-ը հանրապետական, իսկ 280-ը տեղական նշանակության են։ Ամենամեծ շինարարական ծրագրերն իրականացվելու են Սյունիքում։ Հովհանես Վարդանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր,